Այսօր նախատեսված էր պատարագը մատուցել Հովհաննավանքում, բայց ինչպես Տեր Փառենը նշեց, մտավախություն է եղել, որ թույլ չեն տալու եկեղեցի մտնել։ Ստացվում է, որ առաքելական եկեղեցին զիջում է կարգալույծ եղած քահանայի պատճառով։ Առաքելական եկեղեցին միշտ էլ զիջող է եղել, որովհետև գիտեք, որ քրիստոսահիմն եկեղեցի է և այդ զիջումը չի նշանակում թուլություն։ Այդ զիջումը ավելի խոնարհում է բերում մեզ, մեր եկեղեցուն և առհասարակ մեր հայ ժողովրդին։ Եվ որպեսզի զերծ մնանք տարբեր տեսակ խոսակցություններից, բամբասանքներից և, ինչպես որ նշում եք, սադրիչ գործողություններից, այդ իսկ պատճառով զրկվեցինք այսօր, կոպիտ ասած, մեր այցելությունը չկատարեցինք Հովհաննավանք և մեր խոնարհումը չբերեցինք, բայց հուսալքված չենք։ Հովհաննավանքը մերն է, մեր հայ ժողովրդինն է և մեկ օր գնալու ենք և մեր խոնարհումը նորից ու նորից բերելու։ Տեր հայր, ըստ ձեզ առանց իշխանության հովանավորչության հնարավո՞ր էր այդ ամենը տեղի ունենար այսօր ևս։ Առանց իշխանության հովանավորչությամբ ոչ մի բան էլ տեղի չի ունենում։ Այս ամենը, ինչ որ դուք տեսնում եք, իշխանության հովանավորությամբ է։ Եվ նման խամաճիկներն էլ իրենց գործիքներն են, օգտագործվելու են և մեկ օր դեն նետվեն։